Euromusic Entertainment, группа компаний «Принц» и телеканал «Армения» представляют. Государственный Кремлевский дворец. Самый долгожданный проект года. Юбилейное «Таши-шоу». 5 лет в Кремле. Բարի երեկո, հենց նոր ձեզ համար այս Սպիտակ Ռոյալից այն կողմ ելույթ ունեցավ հիասքանչ երաժիշտ, Big Star խմբի գեղարվեստական ղեկավար Նորայր Ստեփանյանը, ձեր ծափահարությունները։ Իսկ նրան ուղեկցեցին հայորքիկ պարային անսամբլի պարողները, ձեր բուրըն ծափահարությունները։ Ասել սիրելի հեռուստադիտողներ, մենք Մոսկվայից ողջույններ ենք խղում ձեզ և արդեն ավանդույթը չխախտելով 5-րդ տարին է մենք այս դահլիճում նշում ենք հայերի ամենասիրելի տոնը, որն է ամանորը։ Ցանկանալով բոլորին, որ նոր տարվա գալուն զուգահեռ յուրաքանչյուր հայ ընտանիքում բացվի հույսի, հավատի և անսահման սիրո լույսը։ 5 տարի շարունակ Տաշի շոուն առիթ է հանդիսանում, որ մենք կրկին հանդիպենք մեր Մոսկվայա բնակ հայերին, սիրելի հայեր, ինչպես է տրամադրությունը։
Ինչ ես մտածում նոր տարին, նոր տարին ընդհանրապես ինչպիսին է լինելու քեզ համար, Նոր ջան? Ինձ համար ես կարծում եմ, որ շատ լավն է լինելու այս տարին, գալիք 2018-ը, որովհետև այսօր երազից ձի եմ տեսել։ Ձին հաջողության նշան է համենայն դեպս մեզ հայերիս համար։ Իսկ ես կասեմ, որ ես կուլիսներում տեսա ինչ որ մի անձնավորություն, մի երգչի, ով նույնպես բարձր, ես կասեմ, բարձր դրամատրության նշան է։ Դե ուրեմն արի բեմ հրավիրենք, ուրախության նշան, լավ դրամատրության նշան, քեֆի նշան, նշան Հայրապետյանին։ Հայրենիք մարդը գարձ ես, որ թե ու անտեր, ասկե կարող
Շնորհակալում։ Բարի երեկո Մոսկվա։ Բարի երեկո Կրեմլ։ Բարև ժողովուրդ ջան, ո՞նց եք։ Չնայած ինչ եմ հարցնում, շատ լավ եք գիտեմ, որ լավ եք։ Ո՞տեւ ես 5 տարիա Մոսկվայում եմ ապրում, ու ես 5 տարի Մոսկվայում ապրելով ես համոզվեցի, որ Մոսկվան հնարավորությունների քաղաք է։ Ես ինձ վրա բերեմ այդ օրինակը։ Ուրեմն ես 5 տարվա ընթացքում մկադի վրա կաֆեն առա։ Ամենաթանկ ավտոն ունեմ։ Քաղաքի կենտրոնում տունը առ հա թե քաղաքի կենտրոնում կարաստուն առնես։ Օրը բայց այդ ուշ թվերն այդ ձեր ցավը տանեմ։ Այդ կենտրոնի տների թվերը իմ ճնշումից բարձր են։ Ու ես համոզվեցի ու հասկացա, որ այստեղ տուն մենակ կարաս առնես իպոթեկայով։ Գնացի բանկ, ասացի բարև ձեզ, ուզում եմ մի իպոթեկա ձևակերպեք մի 20 տարով։ Աշխատող ասաց, քանի տարեկան ես։ Ասի 68։ Ասաց, ցավը տանեմ, քեզ իպոթեկա պետք չի, քեզ ապոթեկայա պետք։ Այսօր գնա ճնշումի դեղ առ ու խմի։ Անից վիրավորվեցի, որ սա ինձ բիծու տեղ դերեց։ Մեկ ուզում էի պասպորտս ցույց տալ, որ հասկանա, ես այդքան էլ մեծ չեմ, մեկ էլ ասի, դե լավ, ամոթ է, մեծ մարդ եմ։ Մի խոսքով ժողովուրդ ջան, գոհ եմ, ամենից լավ է, փարքասո տեղը տեղին հարմարվել եմ, ընկել եմ ունի մեջ, մենակ մի բաննա ինձ համ նեղում անաց տաստում, որ ընկերները սախար աշխարհով մեկ սփռված են, ու ես նոր տարին ստիպած եմ մենակ դիմավորելու։ Այ այդ այից վատ էլի։ Իսկ նոր տարին էլ մենակ դիմավորել այդ նշանակումա ոնց որ ոնց ասեմ, ոնց որ նոր տարին առանց ընկերների դա նշանակումա ոնց որ Մոսկվայի շինարարություն առանց տաջիկների, Կիրկորև առանց մակիաժի, Ղարաբաղցին էլ առանց փողի ու պաշտոնի։ Մի խոսքով ասեցի, ուզած չուզած պետք է մենակ դիմավորեմ նոր տարին առանց ընկերների։ Հա, իմիջալոց ընկեր ասեցի, հիշեցի։ Զանգեցի ընկերոջս, ասեցի, մի հատ այնպես բան ուղարկի, որից Երևանի կարոտը կարողանամ առնեմ։ Էս բանկեն ուղարկեց ժողովուրդ ջան։ Զանգեցի, ասեցի, արա քեզ էս դատարկ բանկեն ուղարկել, ասեց Աշոտ ջան, դատարկ չի, դրա մեջ Երևանի օդն է։ Արասի դու մաքուր օդ ես, հա այդ տղա։ Բայց ես քեզ ապսե ամիս այդքան փող ուղարկեմ, դու սենց քծիպություն անես։ Տոդե լավ ասի, դե հերդելացի, ծրանից էլ կարելի է Երևանի օդ առնել, հոտ առնել, համ առնել։ Ժողովուրդ ջան, եկեք մի հատ Երևանի ծափարենք էլի։ Ուզում եմ ես բանկան բացեմ, ես օդը թող տարածվես սրահի մեջ, ու բոլորս միասին վայելենք ես Երևանի օդը։ Ախար ես մոռացել էի, որ այդ ընկերս Սովետաշենի Զիբիլանոցի մոտ է ապրում։ Ինչ որ այա, լավ, ես գնամ իմ կաֆե ընտիրություն անեմ, իսկ դուք ես Երևանի կարոտ այդ համ առեք, մեր երիտասարդ այդ մատխաշ սերունդից դիմավորեք Գոր Հակոբյան։ Բարի երեկո Մոսկվա։ Սրտիս նա կպելա, հոգիս ավիրելա, դիմիտքն ուղեղը տասը ձևով գերել գրավելա, նա համը հանելա, ինձ առհամարելա, իմ սիրտն ու մտքերը տասը անգամ թալանել ու տարելա, ինչ ճպտում է դառը հայացքով, ստիպում իր պապացքով, բասեմ իր հեքեջով, նա սիրելու համար համարա, Մեր վակեցին ամարա, նրա սերը ինձ ամարա, Ես աղջիկը մի քիչ ամարա, սիրելու համար համարա, Ձմեր վակեցին ամարա, նրա սերը ինձ ամարա, Ես աղջիկը մի քիչ ամարա, սիրելու համար համարա, Ձմեր վակեցին ամարա, նրա սերը ինձ ամարա, Ես աղջիկը մի քիչ ամարա, սիրելու համար համարա, Ձմեր վակեցին ամարա, Ամարա,
Սրտում ես պահել է, նրան վստահել է, որ կյանքս փոխի նա տասը ձեռքով ես համաձայնվել է, երևի զարմացել է, որ ինձ զարմացրել է, ու իրը մայքով նա տասը տեսքով նորովի հիացրել է. Ինչ ուտում մատարը հայացքով, ստիպում իր պավացքով, բացեմ իր հետքերով, նա սիրելու համար համարա, ձմեր վակեցին համարա, նրա սերը ինձ համարա, ես աղջիկը մի քիչ համարա, սիրելու համար համարա, ձմեր վակեցին համարա, նրա սերը ինձ համարա, ես աղջիկը մի քիչ համարա, սիրելու համար համարա, ձմեր վակեցին համարա, նրա սերը ինձ համարա, ես աղջիկը մի քիչ համարա, սիրելու համար համարա, ձմեր վակեցին համարա, նրա սերը ինձ համարա, ես աղջիկը մի քիչ համարա. Ուրեն ծափերը Moskva! Ay, ստիպում իր բավացքով, բացեմ իր հետքերով, նա սիրելու համար համարա, ձմեր վակեցին համարա, նրա սերը ինձ համարա, ես աղջիկը մի քիչ համարա, սիրելու համար համարա, ձմեր վակեցին համարա, նրա սերը ինձ համարա, ես աղջիկը մի քիչ համարա, սիրելու համար համարա, ձմեր վակեցին համարա, չամարա, սիրելու համար համարա, ձմեր վակեցին համարա, նրա սերը ինձ համարա, ես աղջիկը մի քիչ համարա. Շնորհակալ ենք երեկոն, Մարջան ու՞ր, Մարջան ջան, Մարջան ջան, գձե ժտի գձե, Մարջան. Тебе не будет больно, если я уйду, ты не заметишь даже, ты опять в бреду. Ինչ ես խոսում, Մարջան? Մեր հաջորդ երգչուհու երգի բառերն եմ կրկնում, ընդհանրապես։ Ո՞վ է հաջորդ երգչուհին։ Մեր հաջորդ երգչուհինը Black Star խմբի ներկայացուցիչն է, իդեպ։ Նրան ոչ միայն սիրում են Ռուսաստանում, այլ նաև Հայաստանում։ Գիտես ինչու? Որովհետև նա ունի հայկական արմատներ, սիրելիներս։ Քրիստինա Սի։ Тебе не будет больно, когда я уйду, ты не заметишь даже, ты опять в бреду, пускаешь сердце в хлам. Теперь ты знаешь сам. Тебе не будет больно, ты сразу не поймешь, когда мороз по коже и по сердцу дрожь, я без тебя ушла и вечность замерла. Yeah.
Ես Մոսկվան, ես ինչ ցուրտ քաղաք, այ ժողովուրդը ո՞նց է ապրում։ Ես սրտի պատճառով հարազատ ախպերս 40,000 դոլար պարտքի տակ ընկավ։ Հասա ո՞նց, ատամները կերամիկայից էր գցել, ես սրտից այնքան էր թողածել քսել իրար բան, սող տվե մաշը փշրել թափել էր հեշտը։ Ռուբեն, լայստը։ Աստո շեփ ջան։ Ռուբեն ջան, ուրեմն Որը լավ մրցացեմ, ցավը տա, մի հատ լավ տակ չայ բեր մի քիչ տականամ։ Շեֆ ջան, դու մոռացել ես, մենք Մոսկվայում ենք, ցավը տանում, ստեղ տականալու համար ավելի լավ միջոցներ կա, էլի։ Ինչ։ Կուզես մի հատ համար տամ, զանգում ես, գնում ես իրանց տուն, ու նենց է տակացնում, կարմրում ես, ցավը տանեմ։ Վայ, ամոթ քեզ։ Արդյոք դու չես ամաչում արա, բայց դու քեդինը չես մտում այդ տղա։ Գոնե սպիտակ մազերից ես ամաչի, տարիքից ես ամաչի այդ տղա։ Չես ամաչում դու, հա՞։ Դասա։ Ինչ ասեմ, ցավը տանեմ։ Ինչ պետք է ասես։ Համարը դուր։ Պրոբլեմ չկա, հեսա Viber-ով կուղարկեմ քեզ, ցավը տանեմ։ Բայց մի ձեւի ջղայն ես, է, Շեֆ ջան, ի՞նչ արա։ Արա, ոնց չէ ջղայնանամ, ես նոր տարիներ ոնց որ ես Ռուսաստանի նախագահական ընտրություններն էլի։ Արա, ոչ մի բան չի փոխվում, ոնց կա տենց մնում ա։ Հիմուս մեմ ընկերներս այդ նոր տարին դիմավորեմ չեմ կարող, մեկը Եվրոպայում, ա մեկը Ամերիկայում, ա մեկը Ղարաբաղում, ա չեմ անում ի՞նչ անեմ։ Շեֆ ջան, ցավը տանեմ, այդ պրոբլեմ չի։ Ուրեմն ի՞նչ ես անում։ Կա մի հատ տաշի պրիլաժեն, հա։ Գցում ես հեռախոսիդ մեջ ու վարկյանների ընթացքում հայտնվում ես աշխարհում քո ուզած տեղը։ Տերդ մեռնի գիտությունը։ Արա, բայց ես գցել չեմ իմանում, ե ո՞նց անեմ։ Լավ էլի Շեֆ ջան, քի աշխարհում ոնց հայ կա որ գցել չգիտես, մը գցել չեմ։ Դու հերախոսը դու ես կգցեմ։ Ասում եմ գցել չգիտես։ Լսի, բայց նախքան գցելը մի հատ բան ասեմ էլի։ Արա, Լուսինե Պողոսյանը գիտես երգչուհի։ Հա, ոչ չգիտեմ։ Այդ ցավը տանեմ Ռուբեն ջան, մի հատ երգ այ երգում կոչվում ուժեղ եմ։ Մինչև այդ բաներն անելը մի հատ այդ երգը գցի սրա մեջ, շատ ուժեղ երգ է, գցի սրա մեջ, ես ուզում եմ հերախոսի զանգը էդ էլի։ Պրոբլեմ չկա, ցավը տանեմ Լուսինե Պողոսյան։ Գնացի։ Ես մենությանս հետ կարծես Շամբաց լինել Նրան պատկանել Կյանք իմ կողքով արագանցավ Ու չհասկացար Որի մեջ էլ կյանք կար Ձեզ շրտացեր Ցավիս մեջ ընտացեր Ու ոչ ոչ
Լուսինե Պողոսյան ձեր ծափահարությունները Դիմավորեք Սոսո Պավլիաշվիլի Многих таинственных и строгих, не в меру одиноких, не в меру разбитных. Дарил я им букеты, читал я им сонеты, не зная, что с тобою мне выбрана лишь ты. Милая, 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 нежный мой ангел земной, только однажды был счастлив я в день нашей встречи с тобой. Слова на ветер, живя обманом этим, не зная, что судьбою мне выбрана лишь ты. Милая, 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 нежный мой ангел земной, только однажды был счастлив я в день нашей встречи с тобой. Милая, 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 нежный мой ангел земной, счастлив я в день нашей встречи с тобой. Почему так тихо, Кремль? Руки выше, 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 кайфуй вместе. Еще громче. Часто строил глазки, не в меру одиноким, не в меру разбитым. Мне девушки ночами свидания назначали, не зная, что судьбою мне выбрана лишь ты. Милая, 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 нежный мой ангел земной, только однажды был счастлив я в день нашей встречи с тобой. Милая, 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 нежный мой ангел земной, только однажды был счастлив я в день нашей встречи с тобой. Ուզում եմ մեր հաջորդ մասնակցին հայտարարել, որը էլի չի բնակվում Հայաստանում, բայց շատ հայտնի է, և իր ամանորյա գեղեցիկ երգը ուզում է նվիրել բոլորիս. Իզաբելլա!
родителям вы лучшие в мире для каждого из нас. Рядом с вами дети мы, ну а вы наш класс. И родимый отчий дом наш, как цветущий сад. У нас родительский очаг от невзгод и бед защитит. Благодарны будем мы вам всегда, мама и папа. Ես մի հարց ունեմ քեզ, ինչ պետք է լինի, որ նոր տարին շատ լավ անցնի։ Ինչա, օրինակ հարկավոր մարդկանց, որպեսզի նոր տարին շատ։ Դե կարծում եմ նախև առաջ պիտի հարազատները միմյանց նվերներ անեն։ Այ օրինակ ես քեզ համար նվեր ունեմ, իսկ դու ինձ համար ունես։ Ում է, հա, իմ է՞ ես։ Այո։ Ես նվեր։ Գրիգոր, կնեղացնես ինձ, նվեր չունես։ Ստեչեր։ Նվեր, դե նվեր ունեմ ընդհանրապես, նոր տարվա նվեր ունեմ պատրաստած, բայց այնց հայազգի համար եմ պատրաստել, ամբողջ հայազգի համար եմ պատրաստել, դու ել ես դե հայազգի մեջ մտնում, այ ոնց է չլինի, հայազգի մեջ ես մտնում, դրա համար ես առաջարկում եմ, որ այդ նվերից մի քիչ էլ դու վայել ես, ես ընդհանուր հայտարարեմ, հարգելի բարեկամներ, ձեզ համար էլ այդ նվերը, ի դեպ, հա ոչ մեկ ուրախ չի։ Ոչ, դեռ, որովհետև չես հայտարարել։ Լավ, ես հայտարարեմ։ Ստրիչայեմ։ Սիրելի բարեկամներ, հիմա դիմավորում ենք մի երգչուհու, ով գեղեցիկ երգ կմատուցի ձեզ։ Ստրիչայեց է Մագա ի անսամբլ Հայորթիկ։ Մագա, գնացիք։ Չեմ դիմանա, թե պետք լինի ողջ աշխարհը
Վիկա ջան, ես ինչ եմ ասում, ցավը տանեմ։ Ուրեմն ես կարճ ժամանակով արտասահման եմ գնում։ Ես կաֆեն էլ գիտես, այն ռուս մեկ-մեկ այնպես վատ աղջիկներ են, ու դրա նման բան է այս կաֆեն։ Աչքը թեքիր էլ տերը չես։ Ուզում եմ, որ կաֆեին մի քիչ դիրություն անես, մինչև կամ ցավը տանեմ։ Ոայ, խնդիր չկա, Աշոտ ձեզ, ի՞նչ պետք է անեմ։ Ասեմ, հիմնականում այդ դաստավկայի հարցը նա էլի, այդ ցանգերին պատասխանելը։ Դե ինձից օգտվում են, գիտես, հիմնականում ունես կարգին լուրջ մարդիկ, էլ չեմ ուզում իրանց նեղացացնել։ Դուք կարող եք հանգիստ լինել, ես ամեն ինչ շատ ճիշտ կկազմակերպեմ, Աշոտ ձեզ։ Ապրես, ապրես ցավը տամ։ Դե ոնց որ Վանո Սիրադեղյանը կասեր, ես թռա։ Ալո, Աշոտի սրճարան, լսում եմ ձեզ։ Բարև ձեզ, ձեզ հետ Գարիկն է խոսում, Մարտիրոսյան, առաքման պատվեր կընդունեք։ Վայ, ինչ հաճելի, իհարկե, ինչ կցանկանաք։ Ես ու բուլդոգը սոված մեռնում ենք, ինչ կարաչարկեք։ Դե, ձեզ կարող եմ խորոված ուղարկել, հետո ոսկորները կտաք, բուլդոգը կուտի։ Քուրիկ ջան, բուլդոգը շունչի, խոսքը Գարիկ բուլդոգ Խարլամովի մասին է։ Ահա, լավ, ուրեմն կարող եմ 4 բաժին խորոված ուղարկել։ Մեկը դուք կուտեք, մեկը Գարիկը կուտի, մեկը բուլդոգը կուտի, մեկն էլ Խարլամովը կուտի։ Քույրիկ ջան, Գարիկ բուլդոգ Խարլամովը մի մարդ է։ Նու չնայած ինքը 3 հոգու տեղ ուտում է, նորմալ է, 4 բաժին ուղարկեք Comedy Club։ Սպասում ենք։ Լավ, լավ, ստեցին։ Ահա, փաստորը շատ լուրջ մարդիկ են զանգում Աշոտ ձեզային։ Ալո, լսում եմ ձեզ, Աշոտի սրճարան։ Ուղջույն։ Ովա։ Ուրասեմ Դոնալդ Թրամփն ակհավատաս։ Նախագահն է, ովա։ Վայ, բարև ձեզ, պարոն Սարգսյան, բարև ձեզ, լսում եմ ձեզ։ Ճիշտ ասած, ես պաշտոնական այցով եկել եմ Ղրիմ։ Ղրիմը ո՞րն է, Ռուսաստան, էլի։ Որքան էլ զավեշտալի է հնչում, շատ սոված եմ։ Կարող եք առաքման պատվեր ընդունել։ Իհարկե, պարոն նախագահ, կարող եմ։ Ուղղակի Մոսկվայից ո՞նց ենք առաքելու Ղրիմ։ Միգում։ Այսինքն՝ Միգ եմ ուղարկել։ Իստրիբիցիել, էլի։ Կտակ լյոչիկին կբերի։ Լավ, լավ։ Իսկ ի՞նչ եք ցանկանում։ Կասեք ձեր պատվերը, պարոն նախագահ։ Ուրիմն 2 հատ քյաբաբ։ Ահա։ Կասեք առանց սոխ սարքեն։ Լավ։ Հանդիպում ունեմ այսօր։ Չնայած հանդիպումս Ալիևի հետ է, թող սոխով լինի։ Դաժե կարա սոխը դվայնով լինի։ Լավ, իսկ ինչ կցանկանաք խմել, պարոն նախագահ։ Դե խմելու համար գազով թան։ Չնայած գազով պետք չի, ռուսական գազը մեզ վրա շատ թան կա նստում։ Շատ լավ, պարոն նախագահ։ Ուրիշ ինչ որ բան կցանկանաք, թե այսքանը։ Այո, կցանկանամ մի հատ էլ երգ լսեմ։ Ես վերջերս ականջս ընկել եմ մի երգ, այն որ երգում են «Ես սիրում եմ քեզ, իմ երջանկություն, իմ հարստություն, տունց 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 տունց»։ Լավ, պարոն նախագահ, շնորհակալություն։ Դե ինչ սիրելիներս, դիմավորենք Ռիփսի Մեյելինյան և Գրիգոր Դանելյան, «Ես սիրում եմ քեզ»։ Yeah.
դուր ու հարցերից լիքը դուր լսիր ինձ բալես եվ որ ես եմ քո հայրը միշտ հիրոքիտ մակուր ու թելին ես կյանքում տխուր բերքիր ինձ ամուր չէ որ ես եմ քո մայրը ու հայտնվել եմ ես հիմա յոթերորդ երկնքում ու ջերմ արև ես իմ տիեզերքում ես սիրում եմ քեզ իմ երջանկություն իմ հարստություն երկնքում եմ ես երկնքում եմ քեզ քո անուշը պիտը գժվելու առիթ է ծնորվել եմ միթե ես սիրում եմ քեզ իմ երջանկություն իմ հարստություն երկնքում եմ ես երկնքում եմ քեզ քո անուշը պիտը գժվելու Երորդ երկնքում դու ջեր մարև ես իմ տիեզերքում ես սիրում եմ քեզ իմ երջանկություն իմ հարստություն երկնքում եմ ես երկնքում եմ քեզ քո անուշը պիտը գժվելու առիթ է ծնորվել եմ միթե ես սիրում եմ քեզ իմ երջանկություն Կա կարծիք, որ մենք հայերը շատ մեծամիտ ենք։ Ինչ կասես։ Ընդհանրապես մենք որպես հա մեզանից բացի էլի մեծամիտներ կան, հրյաներն են։ Հա, բայց աշխարհում կատարված բոլոր հայտնագործությունները մենք երբեմն վերագրում ենք մեզ։ Հա, իհարկե, օրինակ Սթիվ Ջոբսը iPhone-ը, որ Սթիվ Ջոբսը հայ չի։ Հայ ընտանիքում է մեծացել, ես նույնիսկ գիտեմ, որ iPhone-ը ինքը ուզում էր փոխեր սարքեր iPhone։ Ես նույնիսկ գիտեմ, որ Օբաման էլ է հայ։ Հա, ես էլ գիտեմ, մեր 15 կվարտալցի Սևոն երթվում էր, որ իրա քերին է։ Հաստատ։ Դուր չա, ես անկեղծ ծանոթ ունեմ, իրա քերին է։ Դու տենց էր ինքը ասում, չգիտեմ, կարող է իրա քերին չի։ Ամեն դեպքում, դու գիտեիր, որ Բրյուսլին Ղարաբաղցի է։ Ինչ ես խոսում, Բրյուսլի ի՞նչն է Ղարաբաղցի։ Ազգանունը, Բրյուսլի մատաղին իմ։ Ինչ։ Մեր հաջորդ երգչուհին 100% անոց հայուհի է։ Ձեր ծափահարությունները Սյուզի Մելիքյան։ Սիրտս քեզ եմ վստահում ես, բայց դես չկոտրես, այդ սրտով եմ սիրելու ես քեզ, դուր քո ձեռքը, դա ինձ պետք է, որ ուժեմ ինձ կամ քո կողքին լինի իմ ապագան, իմ հայելին ես այնքան ցանկալի ինձ համար,
Շարունակենք եւ ուզում եմ մի բան ասել, որ Մարջանարի համաձայնվի, որ երաժշտական նախագծերը իրոք օգնում են բաց հայտել տաղանդների, օրինակ դա միանշանակ այդպես է։ Դա անժխտելի է, ի դեպ, մեր հաջորդ մասնակիցը ասացի լավագույն ապացույցն է, հայ ով իր հզոր ձայնով գերեց ռուսական շոու բիզնեսի լավագույն մասնագետներին, հուսամ քիչ-քիչ գուշակում եք ու մասին է խոսքը։ Մեզ եւս մեկ անգամ առիթ տվեց հպարտանալու, որ ունենք նման հայուհի, Մարգարիտա Պոզոյան, ձեր ծափարությունները։ Мне бы обнять тебя, но нельзя, рассветы с тобой встречать, но нельзя. Ты моё, да, среди сотен тысяч нет, мой самый-самый-самый главный секрет, мой самый-самый-самый. Когда я рядом с тобой, я боюсь спугнуть птицу счастья. Ты своей сильной рукой от меня отвёл все ненасти. Заставил сердце моё в новых ритмах биться. Я не могу, не хочу повернуть назад, остановиться. Мне бы обнять тебя, но нельзя. Рассвету с тобой встречать, но нельзя. Ты моё, да, среди сотен тысяч нет, мой самый, самый, самый главный секрет, мой самый, самый, самый главный секрет. Я не хочу больше думать, я выбираю сердцем. Моя любовь к тебе, как кофе с острым перцем. Мне бы обнять тебя, но нельзя.
Մասնագիտության մեջ ամենակարևոր բանը որն է, ասա ինձ։ Ամենակարևորը փառքը։ Կարևոր չի, դերասան ես թե երգիչ։ Մարդ մնա, մարդ։ Այո։ Այո։ Մարդ քիչը մարդ պետք է մնա։ Ահա, Լենականսկի մտար։ Այո։ Ու կապչունի թե դու որտեղից ես, Ղարաբաղից ես, թե Լենականից ես, թե Ղափանից ես, կապչունի։ Արտաշատից ես։ Ես Լենականցիները այստեղն են, ասեն, մարդ պետք է քիչը տաղանդավոր եղնի։ Այո։ Լենինականցիներ ունենք դահլիճում։ Մարտը բդի քիչըm հաջողակ եղնի։ Բայց այդ հաջողակ ուղու վրա մարտը բդի երբեք չմորանա, որ ինքը մարտ է։ Գրիգոր, զսպիր զգացմունքներդ։ Ինչ կուզեմ ասեմ։ Հայտարարիր։ Բոլորս միասին ծափահարությունների ներքո այստեղ քրավիրենք Մեծատարով մարտ մարտ Բաբայանի Святые,
Դիմավորեք Անգելինա Գասպարյան։ Ինչ տարօրինակ է, սիրտս ինչի է ընդարկվում, ինչը հոգոս հետ կատարվում, անտանը մի զարկ է, որ երբեք էլ չեմ զգացել, սիրտը սիրտ է վերն է բացել. Ալո։ Հա, Գուգո ջան։ Եվրոպա եմ, հա։ Ինչ եմ անում։ Դե ոնց որ հայերի մեծամասնություն է, էլի գողություն։ Հա։ Այդ տղեկին ասա, եթե բանման պետք կլինի, չգիտեմ, էժան գներող ավտոյա, դե տունա, բանա, աղջիկա։ Այստեղից մուլատ կեկան, մատերը թեթը կուտես, հա։ Հա, աչկերից չեմ հավատում, Սերգեյ։ Աշոտ։ Սերգեյ։ Աշոտ, Սերգեյ, Աշոտ, Արա Սերգեյ, Արա սպասելա Սերգեյ, Արա դու անհարմար չես զգում, ինչի տունս ծախեցիր, խապեցիր փողերն արար ու թռար Եվրոպայից սրիկա, հենց հիմա գնա փողերս բեր. Աշոտ, ես դրա համար եմ եկել Եվրոպա, որ աշխատեմ 250,000 եվրոդ հետ տամ. Այդ ինչ ես աշխատում, որ պետք է 250,000 եվրոնից հետ տաս. Դա դե ոնց ասեմ այսքան մարդու մոտ, ինչ հետ արդյոք, կլսեմ, նենց ասեմ հասկացի. Ասա. Բանման եմ տանում։ Դաստավկա ես անում։ Աշոտ տուն եմ սրպում։ Հավակար արես։ Աշոտ զամոգը ջարդում եմ, մտում եմ տուն։ Դի ասա եմ չեսում ես, էլ է աշխատում։
Աշոտ, Չուրկին հակնում եմ, գնում եմ գործի։ Անա Չուրկի ես հակնում, գոմիկ ես արա։ Աշոտ, ի՞նչ գոմիկ։ Ի՞նչ գոմիկ, ես մտնում եմ մարդկանց գրպանները, հասկանում ես։ Հա, ուրեմն կառավարությունում ես աշխատում։ Այ, ոչ բացատրեմ ես ես մարդուն, Աշոտ, լսի ուշադիր։ Ահա, լսում, լսում։ 500 եվրոյանոց կոշիկը կա։ Հա, հա։ Ես այդ նույն կոշիկը 50 եվրով եմ ծախում։ Քիարա դու դեպիլ ես։ Աշոտ, հա դեպիլ եմ, դեպիլ եմ, որ ես մի ժամանակ ես չեմ կարում բացատրեմ, որ ես գողացող եմ, Աշոտ։ Ոյ, ամոթ քեզ արա, բանարմար չես ասում արա։ Բանարմար չես ասում, գու մտես բանես անում արա։ Աշխարհում մեկ մեր երկրի, մեր ժողովրդի, մեր ազգի անունը կծում եք, արա, պատիվը կծում եք։ Լսի, նավ, ես այդ իմ 250,000 եվրոն հեչ եմ անում։ Մենակ մի պայմանոտ, որ հենց հիմա գնում ես, ու այսինքն հենց հիմա գնում ենք, նստում ենք ինքնատիռ ու գնում ենք Երևան։ Լուրջ ես ասում։ Հա, հեչ ես անում։ Հեչ եմ անում։ Մենակ այդ գողությունը թարգի գնում ենք Երևան։ Բայց ի՞նչ լավ բան արսիր, Աշոտ ջան, դե ես գնամ տուն վեշերս վերցնեմ արա գամ, լավ։ Մերսի ցավը տամ։ Պետք է Աշոտ ջան, ես եկա։ Եկա լսեմ։ Հանո, չի խայտարակեն աշոր, չեք պատկերացնի։ Ինձ համար օրինակ աշխարհում այդ ամենալավ երկիրը Հայաստանն է, հորը սարը։ Այնուամենայնիվ ոնց որ են Գապի Գալոյանն ասում իր երկի մեջ, սրտիս մեջ մի երկիր կա, դու ես Հայաստան։ Արե Սերգեյ դիջե։ Ժամացույցս ուրա։ Գողացավ թռավ, Սերգեյ, ես գող։ Հայաստան, ես
Գրիգոր, ասում են, ամենահաճելի զգացողությունը դա սիրահարվածությունն է։ Կարող ես ասել, երբ մարդը սիրահարված է, ինչ է փոխվում նրա կյանքում։ Դե իրականում, երբ տղամարդկանց եւ կանանց դեմքին միշտ ճպիտ է հայտնվում, այսպեսի։ Այսպեսի ճպիտ, բայց կա տարբերություն, օրինակ կանանց մոտ նվերները սկսում են ավելանալ։ Այո, համաձայն եմ։ Իսկ տղամարդկանց մոտ պարտքերը սկսում են շատանալ։ Խնդրում եմ, Գրիգոր, մի նյութականացրու, սերը վեհ գաղափար է։ Դե հա, 2000 դոլարանոց մատանին վեհ գաղափար է, ես վստահ եմ։ Լավ, առանց քեզ լսելու ես ուզում եմ բեմ հրավիրենք մեր հաջորդ երգիչներին, որոնց երգը սիրո մասին է։ Սիրո մասին, լավ, շատ բարի։ Արման Թովմասյան ու Սամիրա։ Պրիվետ, Մոսկվա! Сколько не люби, в жизни все же мало, все же мало. Мое сердце так прежде не сжималось, не сжималось. Непонятно, как это оказалось, оказалось. Что любовь пришла, сердце загадало, загадало. Невера, невероятно, но жизнь это лишь о любви кино. В этой истории все решено давно. Все равно нам убежать друг от друга не дано. Околдованы, сердцами прикованы, и все-таки просто мы звездами созданы. Околдованы, сердцами прикованы, вдвоем на волне мечты.
Сара, лесарут сбей. О. И чё я хочу тик? Ашка сурела. Вон сурела. Хужани мека. Эти хастат вот шерджапата ангел гена целе урела. Петка тела демарнен чутик. Ты че танелю эн мюс ачка тел урацни. Зара инжес таджикерен хосум. Гена целе хану тазик сорчан ямар мики чарев турана мес ванчарогу сес боксец ашкис. Бачин чи амар боксец? Это мета си здравствуйте. Пожалуйста, дайте мне сиськи. Если бы какие сиськи, а сиськи, да... Свежие, длинные. А ты что, идиот? Да, я идиот, дайте мне сиськи, я идиот. Отсюда вы, нели? Уэль банчо мишу. Чутик, если я сканья анкам петка бацатрем, вы вочте сиськи, аль са сиськи. Глухо чимот, ну? Дебиль чутик есть, ну? Дебиль чутик есть, вору, это глухо чимот, ну? Зара, если я ничем асум. Кани... Ашота стечи, мег петка лика погаш, хатен гели эсор. Вот вес петка красный лошади кого мят гжакан квартира арнем, или завод танем, джог мече. Има на инче санем, хашив нере тане лоц, а мы ки сегани хашив $1000 авелес танем. Инче амор. Воро вете, эсор ванис мер сарчанем еркелю, а мат шат таган давор хумб. Воро кошума группа пана ехали. Пана ехали? Ари кенан глисен, как раз эсса ерку мени дан, кари. Мы все хотим, и чтобы сразу Москва теперь наш общий дом. Привет, Москва, hello, glamour. А мы одеты от кутюр. Элитой переехали мы, пана-пана ехали. Москву, столицу забрели. Здесь наши лица VIP. Элитой переехали мы, пана-пана-пана-пана ехали. Ու հենց այս պահին բեմ հրավիրենք մեր ամենահաճելի ընկերներից մեկին։ Այո։ Որ բնակվում է։ Ասեմ, որ նա բնակվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Երգում է ռուսական երգեր, ռուսերեն լեզվով, բայց ծնվել է Հայաստանում։
Карен Боксян! Добрый вечер, Москва! Все проходит быстро, в нашей жизни шумной. Забот вечный круг, и мелькают лица тонкой вереницей друзей и подруг. Радости, сомнения, взлеты и падения навалятся вдруг. Ты один лишь рядом, лишних слов не надо, и поможешь мой единственный друг. Друг верный, я знаю, в жизни так бывает трудно иногда. Дружба с годами только крепчает, это навсегда. Мы прошли немало, нас судьбой бросало, брели наугад. Ты всегда был рядом, грусти и веселье. Мой друг, ты мой брат. Это очень важно, что на этом свете светил живьюг. Ты со мною рядом и поддержишь взглядом, и поможешь мой единственный друг. Друг верный, я знаю, в жизни так бывает трудно иногда. Дружба с годами только крепчает, это навсегда. Друг верный, я знаю, в жизни так бывает трудно иногда. Дружба с годами только крепчает, это навсегда. Շնորհակալություն, Կարեն, շարունակենք երեկոն և ասեմ, որ մենք ունենք էլի հյուրեր, ովքեր ժամանել են էլի Ամերիկայի Միացյալ Նահանգներից։ Հատուկ Տաշի շոուին մասնակցելու համար։ Հատուկ մի սուպեր անձնավորություն, որին դուք ճանաչում եք որպես Սուպեր Սակո, և նրա հետ միասին այստեղ է սիրված երգիչ Հարութ Բալյանը։ Vasco, put your hands up in the air. Higher jump. Yeah, yeah, yeah. Zerkere, zerkere, check this to bolo I zerkere. Ինչպես է ձեր տրամադրությունը? Check this to zerkere. Yeah. Sin out your lifestyle. The woman quite wild.
If you shy in public, we'll turn the lights down. Looking kinda cute, Balenciaga shoes. Just don't get your makeup on, just put on the suit. I'll do it all for you, yeah, the finer things. Got you on the runway to the private plane. What you want, girl? Tell me you on board. We need to hit the after party on the top floor. Anhelare, anhelare. Kishe sirel anhelare. Sertisere kez hamare, ah kez hamare. Iman naman sere gdelem. Açkeres bak sira halelem. Bolorin sertices hamelem. Uren hayelem unke. Amen amen alam ne sirelis. Amen amen atank ne sirelis. Amen amen ankam kez nayelis. Hem tanum em sirelis. Amen amen alam ne sirelis. Amen amen atank ne sirelis. Amen amen ankam kez nayelis. Hem tanum em sirelis. Whisper in my ear, the freaky things you do. You ain't gotta worry, this is deja vu. The mood is set right between me and you. Why you scared to fall in love with a rap star? It ain't about cute chicks and fast cars. I just wanna put stamps in your passport. Scoop you in a drop top or Sulaco. Millionaire boy, yeah, no time to waste. Fast paced life, don't hesitate. That purple lingerie, yeah, that's my favorite one. Any Valentino dress, you be waving it. You say talking shit, I'ma show you proof. Shining like diamonds, when we rolling through. Forget about your man, he ain't nothing, baby. We on the new things, straight stunning, baby. Anhelare, anhelare, haskatirins anhelare. Sertisere kez hamare, ah kez hamare. Kişer yes ham perelim, o kez hamar seras bahelim. Borun insertises hanelim, o sirelim ki. Amen amen alam ne sireliz, amen amen atank ne sireliz. Amen amen ankam kez nayeliz, hem tanum em sireliz. Amen amen alam ne sireliz, amen amen atank ne sireliz. Amen amen ankam kez nayeliz, hem tanum em sireliz. Let's go, put your hands up in the air. Amen, amen, I'm come kiss my Elis. Amen, I love Nessie Elis. Amen, amen, I thank Nessie Elis. Amen, amen, I'm come kiss my Elis. Հարգելի բարեկամներ, ես ուզում եմ մի բան ասել, որ ընդհանրապես հայ երգիչների մեջ, երիտասարդների մեջ հատկապես տարածված մի այսպիսի կարծիք կա, որ չեն երգում օրինակ հայկական հայրենասիրական երգեր, հիմնականում երգում են Thank you.
Ջան, չես պատկերացնի, ոնց եմ կարոտել են Արցախի հողին, ջրին, օդը, թոթը, թվանքի կոթը, օղտը տարիա չեմ եղել Ղարաբաղում։ Բարով ես եկել Ղազարյան ջան, կամ ոնց որ ստեղ Ղարաբաղում անթուված ասել, բարով ես եկել կլխավը ճորտամ։ Վելո ջան, կներես, բայց ես այդ անգլերենը չեմ հասկանում։ Դու մենակ ինձ ասա ոնց է կյանքը Ղարաբաղում։ Շատ լավ է Ղազարյան ջան, վաբշե չեմ բողոքում։ Սեփական տունը ունեմ, ջիպը ունեմ, փողը ունեմ, ամեն ինչ ունեմ։ Էդի չես աշխատում Վելո ջան, որ այդքան բան ունես։ Չէ, չեմ աշխատում, ցավը տանեմ։ Բա։ Ուղղակի Ղարաբաղցու փեսա եմ։ Ա դե տենց ասա, ցավը տանեմ։ Պաստոն, այդ լավ պաշտոնի ես, հա, պարոն Հակոբյան ջան, դու գիտես ինչ, մենակ ինձ ասա, ոնց ես դու քեզ զգում այդ նոր պաշտոնում։ Կյանքը նույնն է, ուղղակի մի քիչ մասշտաբներն են խոշոր։ Այսինքն։ Այսինքն, եթե սովորական մարդիկ ասենք Գրիգորի Լեպսի երգն են դնում Բուձելնիկ, որ առավոտ արթնանան, հա, ինձ Գրիգորի Լեպսն է քնիցս հանում։ Գալիս է, արթնացնում է, տեղերս հավաքում է, այս էս Բուձելնիկը։ Կամ ասենք, որ մարդիկ գնում են հյուր, կոնյակ ու բամբաներկա են նվեր տանում։ Հա։ Ես որ գնում եմ հյուր, կոնյակի գործարան ու բամբաներկի արտադրամաս եմ հյուր տանում նվեր։ Բանը դուքի։ Ֆելոջան։ Ֆելոջան, դե մի հատ էս քանի օրը մեր տուն հյուր արի էլի։ Կնստե, կասե, կխոսան, կզբաղվենք։ Լսի, մի բան եմ ուզում ուղղակի հարցնել, որ տենց աշտոնով մարդու շնորհիվ դու տենց աների հասար, տենց ուտում խնում, քեֆ ես անում, ես կինդ քեզ չի ճնշում։ Ղազարյան ջան, կնի կով է, որ կարողանա ինձ ճնշի։ Մալադեց։ Տաթևին ես ոնց ասում եմ, հենց է տենց է, ինձանից ժամպես վախում է։ Տաթևը։ Յա, Աշոտ ձեզը։ Վայ, Տաթև ջան։ Ոնց եք կարոտել էի։ Բայ ես, քաղցր ջան, բայ ես, բայ ես ոնց եմ կարոտել, ասնում էի, ասեմ մի անգամ ձեզ տենամ, ուրախանամ։ Լավ եք արել, բարով եք եկել, ինչ հյուրասիրենք ձեզ, ժինգյալով հաց, լպաստրակի խրաված, տապակաշ ձյուկուն, ինչ կուտեք։ Ցավը տանեմ, ինձ բաներ ասիր, հախորժակս փակվեց։ Ես մի բաժակ չայ դիր խմեմ, գնամ, ցավը տանեմ։ Ֆելո։ Չլսեցի ինչ ասում։ Մի հատ չայ բեր խմենք։ Վազելով։ Տաթև ջան։ Աղջիկ ջան։ Իդքան կոպիտ մի խոսա էլի ամուսնուդ հետ։ Մի քիչ ջան ջիգյարով էլի եղի հետը։ Այ օրինակ այն Սարգիս Ավետիսյան կա, է, ջան ջիգյար երգը, լսել ես։ Չէ, չեմ լսել Աշոտ ձյաձյա, բայց կարամ զանգեմ, գա երգի լսենք։ Մի րոպե։ Իե։
Саркис джан, привет. Унцус матарини. Баштерес. Ջիգարով հայերի Անչափ ուրախ եմ այսօրվա հանդիպան համար Գնացեք Ես ածում եմ իմ աչքերը ամեն առավոտ Ցանկությունս միայն մեկն է որ լինեմ քեզ մոտ Ինչ գնով էի որ լինի ես քեզ պիտի հասնեմ Որ գրկում իմ քեզ հանկուր տամ ու նորից ասեմ Ջան ջիգարես Ջան ջիգարես Սիրտս հայկական բանա ուզում, միաց սեց հայկական տարազ լիներ, սեց հայկական հող լիներ, սեց բրտուջանայի ուտեի։ Այդենց կարոտեցի մի տեսակ իմ հայրենիք։ Գրիգոր, ես գիտեմ ինչպես քո կարոտի դեմ նառնել։ Ոնց։ Ասա Համլետ Գևորքյան։ Համլետ Գևորքյան։ Ահ, չիանուն էդ մանան է, մանան է, սիրած յարը դաչքովը
ես հիմա էլ ես տխրեցի։ Հիշում եմ մի անգամ մի հետաքրքիր մարդ մի այսպիսի բան ասաց, որը ամենահուզիչն էր ինձ համար, որը վերաբերում է մեր ազգին։ Նա ասաց, հակառակ բոլոր ազգերի միայն հայերն են խաղաղ ժամանակ արտագաղթում, իսկ պատերազմի ժամանակ ներգաղթում։ Ասաց հուզիչ է։ Ես ուզում եմ բոլորս բարձր ծափահարենք մեր հայ ազգին։ Ինքներս մեզ, որպեսզի խաղաղ լինեն մեր հայ սահմանները, եւ թող յուրաքանչյուր օր մեզ համար լինի տոնական, ինչպես այսօրվա օրն է, եւ թող յուրաքանչյուր օր լեցուն լինի իսկական հայկական լավ երաժշտությամբ, եւ այս պահին միանգամից եկեք անցնենք եւ թող միշտ մեզ հյուր գա այս երգից։ Այո, Արմենչիկ, ձեր բարձր ծափահարություններ, Արմենչիկ։ Բարի երեկո ձեզ բոլորիդ։ Սիրելիս, անամփեր սպասել եմ, որ այսօրը գա ամենաթանկ շնորհակալություն։ Եմ վերևը, վերևը, ինչպես է։ Այո, իրարա։ Աշխարհում ամենա երջանիկն ես, իմ սիրուն աղջիկ, իմ սեր գրկում ասես,
Շատ ուրախ եմ, որ այսօր նորից մասնակցում եմ այս գեղեցիկ միջոցառմանը, քանի որ ես հեռվից եմ եկել, Ժորջան, մի հատ երգ ավել երգեմ ձեր համար։ Եթե գիտեք, ինձ հետ երգեք։ Արշալույսը արդեն բացվեց, արև ժպտալ ցավքը երգեց, բայց իմ օքին դեռ խավար է, ջանս առանց քեզ։ Մոտ գիշերվա լռության մեջ, միակ երազ երազիս մեջ, գիշեր ցերեկ ոնց տարբեր եմ, իմ սեր առանց քեզ։ Ժամին նայել ես, ինչ ես ենց ուր ժամի գալիս տուն, ուր էիր? Պրոպկի մեջ էի, դրա համար հուշացա։ Ֆելո, գիշերը ժամը երեքին պրոպկա չկա, ուր էիր գնացել Ղազարյանի հետ? Բո,
Ինչ? Բոստանում եք, ոչ մի տեղ չեք գնաց։ Վելո, Բոստանում ում ես տեսել, որ սենց կակազում ես։ Ձի, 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 Ծիրանի արաղ ենք խմով, ոչ մեկի դա չեմ տեսել։ Լսի, դու Ծիրանի արաղից չես կակազում, ով կար հետներդ։ Նա, նա, նա… Նաստյան? Չէ, նա, նա… Նատաշան? Չէ, նա, նա… Նադյան? Չէ, նա, նարդի ենք խաղում, ոչ մեկ էլ չկար հետներս, բայ… Նարդի էիք խաղում, հա? Նարդի էիք խաղում, ինչի վրա էին նարդի խաղում, երկու խմաս տղամարդ։ Լե, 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 լե… Լևի գնալու? Լե… Դու ինձ դավաճանում ես? Լե… Բաժանվում եմ քեզանից, զրկվում ես տնից, փողից, տեղից, ամեն ինչից, ինձանից էլ… Լե, լե… Լե, Շակի, վրա ենք խաղում, Տաթև… Արա դե քու… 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 քուրիկ ճալախը ինչի համար ես տեց կարչ հակե, որ ես հիմա… Քո բաժան, քո պատճառով բաժանվում եմ, հիմա ես էտ չորկո խաղ, խաղ, Ղարաբաղցուն ինչ եմ պատասխան տալու, ինչի համար եմ կակազում, մի քիչ երկար հակեք էլ, Տաթև… Ձեր բարձր ծափարությունները, ինչպես է տրամադրությունը Կրեմլ, ես ուզում եմ լսել շատ բարձր ծափարություններ… Սա ուրիշ բան։ Արփի, ես քեզ մի հարց եմ ուզում տալ, արի մի փոքր քայլենք, ես քեզ ասելու բան ունեմ, հա։ Դու երբերևէ տեսել ես, որ նախընտրական քարոզարշավը արժանանա 2.5 միլիոն հայի հավանության։ Արմեն, անկեղծ ասած քարոզարշավներ շատ-շատ եմ տեսել, բայց այս տեսակի հաջողվածություն դժվար չեմ տեսել։ Ես քեզ ասեմ, որ այն մարդիկ, ովքեր այս պահին դուրս կգան բեմի արտակ եւ կանեն քարոզարշավ, անհնար է նրանց չհավանել։ Այո, եւ ինձ թվում է այս հաջողությունը նրանց կստիպի մտածել առաջիկայում ընտրություններին նրանց թեկնածությունը առաջադրելու մասին ինչու ոչ։ Ձեր ծափարությունները գնացի։ Դեպուտատի շոու։ Վայ կիկոս ջան, վայ բերջուն ես, ձանգի ձրի խոսանք, այ
ես, երբ պիտի կանես ու մոտդ պահես։ Դպրոցում բացի այն շոգ պատմությունը, մտցրեք նաև արգային պատմությունը։ Ջահել տղան պապու երկար թրաշով, կյանքը մաշում ա քենդի գրաշով։ Շուկայում գրկեր գրախանութում բրկեր, սիլիկոնը տատուալ բազդայ աղջիկներ, ֆեյխուասի վեզին չակատարվում, ջահելությունը հերթով խումարին ա ակնում։ Երեք պեմեկ է զոր պերկու, հին հեռախոսը դառնում ա վերկու, բայց հետո պերկու մի հատ էլ պեմեկ, ծամբանալիները եկեք ու տարեք։ Որ էլ փող ունի, հող չունի, չգիտի ինչ անի, վերջում դառնում ա ավականի, ավանդույթ գիտելի գցել են գետին, հասկովի տկում ենք սելֆի իրբելին։ Տատի, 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 դեպուտատի, չունենք կատու, չունենք փող, ոչ են բուգատի, Եսախից նոր տխրությունը կես պատի, արի մեզ մոտ նայի ժոր դեպուտատի։ Տատի, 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 դեպուտատի, չունենք կատու, չունենք փող, ոչ են բուգատի, Եսախից նոր տխրությունը կես պատի, արի մեզ մոտ նայի ժոր դեպուտատի, դեպուտատի, աշխատում են չմնան ավոտով, դրա համար ամեն ինչ անում ենք ծանոթով, ծանոթ բժիշկ, ծանոթ խատապի, ծանոթից է կարում է շան սանտատի, կարա ծանոթ ալան, ծանոթ դասատու, դաժե հոտկաշելու համար ծանոթ կատու, տղամարդի կախուն լևի գնալիս, փոխանակ պաշպանվեն ծանոթ է մանգալիս, ծանոթով ծնվում են, ծանոթով թաղում են, կամուսանալուց առաջ անընդհատ կարում են, ծանոթով ծանոթից ծանոթ են ճարում, անվճար ընդունվելու համար վճարում, մարդի տակ պսասկի ես մարդ ենք դառնում, բայց ուսանող բալի համար iPhone ենք առնում, խոպանում, խոպանում, ինչ ասես անում, ավել ինչ երեխեքի համար ենք անում, այրադ է լավն ենք էլի, լավերից լավը, ով որ չի ուզում այրի լավը, Ադրբեջանը սահմանից անում ա իլ համը, բուրը վերցրած պահում ա Թուրքիայի դամը, բայց իշխան են դուք արդեք ձեր բրտով նավթից, մեկը փախտում եք մեր սասունցի դավթից, մեկը հայն իր խոճարին միշտ պարում ա, հայ գյուղացին միշտ ցանում ա ու վարում ա, ձեր կրակած տեղը մեր այգի դալարում ա, Արփի, ընդհանրապես ընդունված խոսքա, որ պատերազմների ժամանակ մեր ազգային երգը ծանր հրետանու է նման։ Կան շատ ազգեր, որոնք հայրենասիրական երգերի կարիք չունեն, բայց մենք հայերս հաստատ ունենք։ Համաձայն եմ, երգը իսկապես հզոր ազդակ է և հատկապես ազգային երգերը, որոնք հայրենասիրություն են ներարկում մեր ազգին։ Ռուբեն Սասունցի! Ողջունում եմ բոլորիս, սիրելիներս, և շնորհավորում եմ այս գեղեցիկ տոնի կապակցությամբ և ազգային հայրենասիրական երգերի շարան սիրով ձեզ համար։ Բոլոր ձեռքերը վեր! Հե, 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 հե! Այ ապրեք այդպես! Շնամյած գլխում, դաժան թշնամյած գլխում, դաժան թշնամյած գլխում,
դաշնամյած գլխում Ավելի աշխուշ, միակ եկեք ձեր ծափարենք մեր բոլոր զինվորների համար Արձիվ սլացիր տաչկա Հայաստան Շնորհակալություն, փառքու պատիվ մեր բոլոր հերոսներին, փառքու պատիվ մեր բոլոր զինվորներին։ Արվի, մի հարց տամ, ըստ քեզ, ով է աշխարհի ամենահարուստ մարդը։ Դե, ըստ Forbes ամսագրի տվյալների, Bill Gates-ը։ Ինձ թվում է, դու սխալ ես, որովհետև ես գիտեմ, որ աշխարհի ամենահարուստ մարդը դա ձմեր պապիկն է։ Այդ ոնց։ Դե նայ, օրինակ ես ունեմ 3 երեխա, 3-ն էլ ինձ նոր տարուն ուզել են iPhone 10. Օ՜։
Հիմա եթե դա 3-ն է բերի, դա նման $3,000, չէ՞։ Մենակ մեր ընտանիքում պատկերացրեք ինչքան իմ նման ընտանիքներ կան։ Եթե այդ լոգիկայով մտածենք, ուրեմն ձմեր պապիկը պետքա մուլտիմիլիարդեր լինի, հա՞։ Վստա։ Իսկ այս պահին փոքրիկների ցանկությունը կկատարի մի շատ սիրված երգիչ։ Итак, встречайте Григорий Есаян. Գալեմ հայ ժողովուրդ։ Շնորհակալ եմ ցավալիք բոլորս։ Այս երգը նվիրում եմ բոլոր երեխեքին։ Բարևներս բոլորին։ Ջան եկել եք ուս աշխարհ ու իմ երազը, կատարել եք ձեր մի ժպիտով, իրականացրել եք իմ սրտի մուրազը, լացվել եք կյանքը հավատով։ Արևի պես շողշողում են իմ աչքերը, և առնում եմ ես իմ գիրկը ձեզ, բալեքս ձեզանով եմ հասկացել, թե ինչ է սերը, ես երջանիկ եմ վերջապես։ Երեխեքս իմ բալեքս ձեզ համար, աղոթում եմ տեր եմ կանչում անդադար, դուք եք իմ ուրախությունը, իմ սերն ու քաղցրությունը, մեռնեմ ես ձեր կյանքի սիրում եմ ձեզ գժի պես։ Երեխեքս իմ բալեքս ձեզ համար, աղոթում եմ տեր եմ կանչում անդադար, դուք եք իմ ուրախությունը, իմ սերն ու քաղցրությունը, երեխեքս իմ բալեքս ձեզ համար, երեխեքս իմ բալեքս անդադար։ Ձեր առաջին բարևը, դարա երջանիկը աշխարհի, ու փայլեց իմ օջախի մեջ ձեր արևը, որ երազանքս կատարվի։ Ինձ համար ձեր մի ժպիտը ամեն ինչ է, ձեզանով եմ ես հիմա ապրում, բալեքս ձեզ համար իմ կյանքը ամեն մեկ է քիչ է, աշխարհի շապ եմ ձեզ սիրում։ Ձապես երեխեքս իմ բալեքս ձեզ համար, աղոթում եմ տեր եմ կանչում անդադար, դուք եք իմ ուրախությունը, իմ սերն ու քաղցրությունը, մեռնեմ ես ձեր կյանքի սիրում եմ ձեզ գժի պես։ Երեխեքս իմ բալեքս ձեզ համար, շում անդադար, դուք եք իմ ուրախությունը, իմ սերն ու քաղցրությունը, երեխեքս իմ բալեքս ձեզ համար, երեխեքս իմ բալեքս անդադար։ Եկեք միացավ արեք ասենք, դուք եք մեր ուրախությունը, մեր սերն ու քաղցրությունը, մեռնեմ ես ձեր ջանի, սիրում եք ձեզ, գուզի պես։ Երեխեքս իմ բալեքս ձեզ համար, աղոթում եմ տեր եմ կանչում անդադար, դուք եք իմ ուրախությունը, իմ սերն ու քաղցրությունը, մեռնեմ ես ձեր կյանքի սիրում եմ ձեզ գժի պես։ Երեխեքս իմ բալեքս ձեզ համար, աղոթում եմ տեր եմ կանչում անդադար, երեխեքս իմ բալեքս անդադար, մեռնեմ ես
Արմեն, մինչ մեր հաջորդ երգչին ներկայացնելը, ուզում եմ մի պահ պատկերացնենք, որ հայկական շոու բիզնեսը թագավորական ընտանիք է։ Շատ լավ համեմատություն էր, այդ դեպքում ես հիմա կդիպեմ մեր դահլիճում գտնվող բոլոր երիտասարդ աղջիկներին, այս երգի ընթացքում լինել մաքսիմալ ակտիվ։ Գուրգեն Դաբաղյան! Բարի երեկո իմ շատ սիրելի հայ ժողովուրդ։ Միատ բարձր տրամադրությամբ։ Ծապ, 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 ծապ։ Արև է սարևից էլ ջեր մեզ իմանքի, չգիտեմ ոնց դիմանա այդ քոնազանքի, գնում ես ու գալիս խելքը իմ տանում, նայում եմ քեզ էլի էլի չեմ կշտանում, գնում ես ու գալիս խելքը իմ տանում, քո սերմեից սիրելիս հալում աշանում, թե մի օր քեզ տիրեի, վայ, վայ, ոնց կսիրեի, թե սիրտը քո գերեի, վայ, վայ, ոնց կգրգեի, օրերով թող քեզ նայեմ, քեզ սիրեմ ու փայփայեմ, ամառվան ուշան, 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 ուշովի նման շոյեմ, թե մի օր քեզ տիրեի, վայ, վայ, ոնց կսիրեի, թե սիրտը քո գերեի, վայ, վայ, ոնց կգրգեի, օրերով թող քեզ նայեմ, քեզ սիրեմ ու փայփայեմ, ամառվան ուշան, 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 ուշովի նման շոյեմ. Մտամոլոր սիրելիս չեմ տալու քեզ օր ու արև, մինչև դու ինձ չժպտաս ու չտաս բարև, համովաշ չեմ տալու քեզ օր ու արև, մինչև դու ինձ չժպտաս ու չտաս բարև, թե մի օր քեզ տիրեի, վայ, վայ, ոնց կսիրեի, թե սիրտը քո գերեի, վայ, վայ, ոնց կգրգեի, օրերով թող քեզ նայեմ, քեզ սիրեմ ու փայփայեմ, ամառվան ուշան, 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 ուշովի նման շոյեմ, թե մի օր քեզ տիրեի, վայ, վայ, ոնց կսիրեի, թե սիրտը քո գերեի, վայ, վայ, ոնց կգրգեի, օրերով թող քեզ նայեմ, քեզ սիրեմ ու փայփայեմ, ամառվան ուշան, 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 ուշովի Ավելի բարձր ժողովուրդ ջան, գնացինք 1 2 3 4 ծավ, ծավ, ծավ. Հեմիոր քեզ տիրեի, վայ, վայ, ոնց կսիրեի, թե սիրտը քո գերեի, վայ, վայ, ոնց կգրգեի, օրերով թող քեզ նայեմ, քեզ սիրեմ ու փայփայեմ, ամառվան ուշան, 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 ուշովի նման շոյեմ, հեմի օր քեզ տիրեի, վայ, վայ, ոնց կսիրեի, թե սիրտը քո գերեի, վայ, վայ, ոնց կգրգեի, օրերով թող քեզ նայեմ, քեզ սիրեմ ու փայփայեմ, ամառվան ուշան, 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 ուշովի նման շոյեմ. Ես էլ մեր Գյումրին, Ղազարյան ջան։ Հագին փոխվել, սիրունացել է։ Մեկո ջան, մի բան ասեմ էլի, ամբողջ կյանքում երազել եմ ձեռս ուսը տկցեմ։
Երևի մի օր կսեմ։ Այսօր երազանքները իրականանում։ Այ ասում ես Գյումրին սիրունացել է, գեղեցկացել է, ընդհանրապես գիտես, Վկո ջան, այնքան եմ ուրախ խանում, չես պատկերացնի, որ մեր քաղաքները օր-օրի գեղեցկանում են, սիրունանում են, լավնանում են, ինչը որ չես ասի մեր որոշ ճայելների մասին։ Համաձայն եմ։ Այսօր ճայելները իրենց տատուներին ավելի ուշադիր են, քան տատիներին։ Արա, առաջվա ճայելները, Վկո ջան, Չայլ աղջիկները գնում էին, սովորում էին, ուղեղներն էին լցնում։ Արա հիմա ուղեղները վլացնելը ո՞նն է։ Պրոշտներն են լցնում, եղուկներն են լցնում, թշերն են լցնում ու ոչ միայն երեսի թշերը։ Առաջ աղջիկները հագնում էին, որ տնից դուրս գային, հիմա հանվում են, որ տնից դուրս գան։ Ոնց որ բաղնիկի ու դրսի դուրը շփոթած լինեն։ Առաջ մերը ֆուտբոլի հավաքական էր։ Հիշում ես, արա հիմա ոնց որ ֆուտբոլի հավաքածու լի։ Ես որ ֆուտբոլը նայում եմ, չէ, հավաքականի, որ ներվանանում եմ, չէ, 10 մետրից եմ պուլտը շպրտում եմ ուղիղ էկրանի վրա ու ցխում եմ էկրանը։ Այ ցավը տանեմ, այն օրը ֆուտբոլն եմ նայում, 2 մետրի ծուրա խփում արա։ Առաջ երեխեքի հերոսը Սասունցի Դավիթն էր։ Իսկ հիմա Սպանջբոբը։ Ես չեմ հասկանում, բացատրեք, խնդրում եմ, ոնց կարող է սովորական մաչալկեն դառնա մի ամբողջ սերնդի հերոս։ Էդես ասում, ցավը տանեմ։ Առաջ երեխեքը, օրինակ, կարգի երազանքներ ունեին։ Մկո ջան, երազում էին կասմանավ դառնային, բժիշկ դառնային, այն օրը Թորիս ասում է, որ մեծանաս ինչ ես դառնալու, ասում է, account manager։ Բայց ասում է, չուսա, ման, չու մի մուտքը փուր ես տալիս։ Account-ը հերը տա, լակոտ, պապուտայ մարդ եմ։ Առաջ լավ էր, ֆիլմում դերասանը մի բան էր ասում, դա դառնում էր թևավոր խոսք։ Օրինակ Ղազարյան ջան, հիշում ես, մեր բակում որ ասում էր, «Այ այդ բանը դու պտե չասեի»։ Ոչ չեմ իսկ, դա բա դու ասես, «Սոնա, Սոնա, Սոնա, քեզի կուզեմ ասել որ, քեզի կուզեմ ասել որ»։ Саркеле. Ну говори же, Мако, Ашот. Давай вместе. Вай. Ну говори же, Мако. Говори, говори, не говори. Саркеле, говори, Джан. Сона Джан, если не чанди пумер, шут вандит, вай, вон це мура. Чей патки, асту морке, каруга тесты. Вай, Сона Джан, не кан мураха. Эс арита пати нашви. Те туки еркек, ес гнам шампайна берем. Эгав. Да. Ес гнаци. Последней встречи и любовь опять свела мосты. Только не молчи сейчас, как прежде. Ну говори же, Мако, говори. Мы с тобой друг другу не сказали долгожданных тех волшебных слов. Сона, а помнишь, как в детстве мы играли? Все прошло, Мако, есть лишь любовь. Ведь любовь неизлечима, точно знаю я. У нее свои причины, и она права. Все желания исполнимы, если вместе ты и я. У любви свои причины, много лет спустя. Сердце помнит каждое мгновенье, и как будто не было тех лет. И что так же не могу сказать «люблю». Может, в этот раз я догадаюсь и сама, наверное, все скажу. Ведь любовь неизлечима, точно знаю я. У нее свои причины, и она права. Все желания исполнимы, если вместе ты и я. Свои причины много лет спустя.
Արի մի հատ խաղանք, դու ինձ ասա 90-ականներին բնորոշ բառ, ես քեզ ասեմ դրան փոխարինողն այսօր։ Խնդիր չկա, սկսեցինք։ Գնաց։ Տետրիս։ Candy Crush։ Մակարենա։ Դեսպասիտո։ Սերիալ Կասանդրա։ Full House։ Լիլիթ Կարապետյան։ Լիլիթ Կարապետյան։ Այո, համաձայն եմ Արմեն, այդ հարցում ոչինչ չի փոխվել։ Մեր շատ սիրելի երգչուհին արդիական էր թե 90-ականներին եւ թե այսօր։ Եկեք բոլորս միասին բարձր ծափարենք, դիմավորենք միշտ գեղեցիկ Լիլիթ Կարապետյան։ Հայաստանը տունն է, տուն ուր միշտ արթուն է, մեր պաշտպան այդտեղ է։ Դուք մեր արոցներն եք, մեր այողի տերն եք, դուք անվախ այդտեղ է։ Հպարտ անպարտ բանակ այո, Աստված պահի մեր կաչ որդով։ Oh,
հայկական ամենաուրախ տոնը ըստ իս հարսանիքն է, որովհետև հայերի մոտ ի տարբերություն մյուս ազգերի հարսանիքը մեծամասամբ լինում է մեկ անգամ։ Ճիշտ է Սարբի, հենց այդ պատճառով էլ չի կարելի պատկերացնել հայկական հարսանիք առանց իր կոնկրետ ատրիբուտների։ Օրինակ չի կարելի պատկերացնել հայկական հարսանիք առանց ասմունքող թամադայի։ Չես կարա պատկերացնել հայկական հարսանիք առանց խմած հոպարի։ Չես կարա պատկերացնել հայկական հարսանիք առանց հիստերիկաբար «Տաշի» գոռացող եւ Իրանից ծանր սինի բռնող անոմոր քուրի։ Եվ իսկապես, այո։ Չէ՞։ Եվ չես կարա պատկերացնել հայկական հարսանիք առանց կալորիկ փորով քավորի։ Հետևաբար, այո, մեր համերգն էլ չէր կարող լինել առանց քավորի մասին երգի։ Միրան Ծառուկյան։ Ողջույն Մոսկվա։ Ինչպես է, ինչպես է տրամադրությունը։ Ավանդույթը կարևոր է, հայը մեկ է, անկարող է, առանց նրա իր օջախում ասել թե տոն է։ Նա է, որ միշտ ծնողի պես խորհուրդներով օգնում է մեզ, քավորի սուրբ գործը ուսին ուղեկցում է մեզ։ Ընկերներ ճամբարով տեսանք, հարազատ ենք ու կմնանք, յոթ օր ու յոթ գիշեր պիտի լավ ուրախանանք։ Ընկերներ ճամբարով տեսանք, հարազատ ենք ու կմնանք, յոթ օր ու յոթ գիշեր պիտի լավ ուրախանանք։ Ջան, քավորն է խոսում, լավ լսեք, կենաց է ասում, առանց նրա չէ, որ երբեք սեղան չի բացվում։ Հայ օջախում միշտ տիրում են լավ տրամադրություն, ասած նրա քեֆանողի քեֆը չի բախսում։ Մեր քավորի ոտքի խոսքով են կոնը սկսվում։ Հայի ընտանիքում նա է միշտ էլ թիկունք լինում, իր կամեցող բարի սրտով պահապան կանգնում։ Մեր պապերի խոսքը լսենք ու քավորին հարգենք, պատվենք, երջանիկ այս օրը մինչև լուսաբաց նշենք։ Ընկերներ ճամբարով տեսանք, հարազատ ենք ու կմնանք, յոթ օր ու յոթ գիշեր պիտի լավ ուրախանանք։ Ընկերներ ճամբարով տեսանք, հարազատ ենք ու կմնանք, յոթ օր ու յոթ գիշեր պիտի լավ ուրախանանք։ Ջան, քավորն է խոսում, լավ լսեք, կենաց է ասում, առանց նրա չէ, որ երբեք սեղան չի բացվում։ Հայ օջախում միշտ տիրում է լավ տրամադրություն, ասած նրա քեֆանովի քեֆը չի բախսում։ Մեր քավորի ոտքի խոսքով է տոն ենք կսվում։ Հե, ինչ ինչպես եք, ինչպես է տրամադրությունը։ Thank you.
Արփի ջան, արի ես հիմա ներկայացնեմ մեր հաջորդ երգչուն, դու զանգի MC-ս։ Ինչի համար արմեն։ Որովհետև մեր հաջորդ երգչուն այնքան կարակոտ է, այնքան պայթունավտանգ է, որ ինձ թվում է այսօր Կրեմլի բեմը վառվելու է։ Ահա, լավ, հիմա կզանգեմ։ Ես հայտարարեմ։ Սոֆի Մխեյան։ Ձեր բարձր ծափարությունները, Սոֆի Մխեյան։ Մի օր հանդիպեցինք ու բացեցինք Մեր սիրո նոր գրվող է ջը, որը անվերջ է Մեր ճանապարհները խաչվեցին ու նետեցին Մեր սիրո օվկիանոսի մեջ, որը չունի վերջ Արտասովոր է ամեն օր օրը, երբ քո կողքին եմ լինում Առանց քեզ էլ սիրտը ինչի դիմանում Ինչ անել չգիտի ու չի իմանում Եվան սովոր է, եվ շուրջ բոլորը, իմ ժպիտը չեն հասկանում, սերը քո դեպի երկինք է ինձ տանում, քո կողքին ավելի լավն է դառնում, արի վիրեն քո, օ, դու ինձ սերը քո, օ, օ, ասամա երկինքը, եվ սիրո կիրքը, ինձ բերում է գիրքը, քո, օ, արի վիրեն քո, օ, օ, դու ինձ սերը քո, օ, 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 սա մեր սիրո տոնն է, հենց իմ ու քոն Ես նոր տարվա շեմին, ինձ ինչի բերեցիր, հասեցիր Մոսկվա մի հատ բացատրի։ Արայ Բրիտա գալովի խաչիկ։ Դու քո հարցի մեջ արդեն քո հարցի պատասխանը տվեցիր։ Եկել ենք մի երկու կոպեկ փող աշխատենք, որ այդտեղ նորմալ նոր տարի անենք։ Որ փող չունենաս նոր տարվան ինչ ես դնելու սեղանին, հա? Հա? Ինչ ես դնելու սեղանին։ Մենակ սպրոցես դնելու, հա? Ադեպեն ջան։ Սալատի փողարեն դաշիրակ ես հյուրասիրելու մարդկանց։ Տարականի բուդես կախելու թոնիրը, թե չայով ես կենաց ասելու։ Մենք եկել ենք ստեղ, հարսանիք վարենք, որ այդ նորմալ նոր տարի անենք։ Ռաֆո ջան, ախր ես հարսանիք կյանքում չեմ վարի, չգիտեմ այդ ոնց է արվում։ Ոչինչ, Անդո ջան, հանգստացի,
Ես վարել եմ դրա ձևերը գիտեմ, ցավը տանեմ։ Չես դուրս ես գալիս, բեմ ու ասում ես, հարգելի, հարգելի սեղանագիստներ, եկեք բաժակ բարձրացնենք և խմենք մեր նորապսակների կենացը, Գառնիկի ու Խաչիկի կենացը։ Ռաֆելը մի րոպե, Գառնիկի ու Խաչիկի, մենք գերի արսանիք ենք վարելու։ Անդո ի՞նչ տարբերություն դե ինչերի արսանիք ես վարելու։ Կարևորը դվայնոյ փող են տալի։ Հեսա, ես էլ այդ հարսանիքի ծրագիրը, Անդո ջան, արի նայել եմ։ Այդ հարսանիքին, նայ, երկելու են ամուսնացածների նման երկնագույն երգիչներ։ Հա։ Նայ, ասենք Էլթոն Ջոնը, լավ մնա, Ձիմա Բիլանը, հետաքրքրեց, Բարիս Մայիսևը, Նիկոլայ Բասկովը, Սամ Մաքսիմ Գալկին տամ բուձիտ պեց, Մաքսիմ Գալկին։ Հոպ, Մաքսիմ Գալկինը գեջի ինք ամուսնացածա, իր կինն է, Ալլա Բարիսովնա Պուգաչովնանա։ Արա, մարդ պետք գեյ էլնի, որ Ալլա Պուգաչովա հետ ամուսնան, արա։ Ա, պրինցիպի հետ էլ կա։ Կարոնեն են բանը ալնել, ով։ Եվրո տեսիլ են բանը։ Ով։ Օյնան։ Ով։ Օյնան։ Ով։ Արա դե կոնչի տան։ Հա դե հասկացա մի գորը։ Բա քավոր կնիկը ով ալնելու։ Ինքը համ քավորն է, համ էլ քավոր կնիկը։ Գոլդա բռնելի։ Ասա։ Ռավ, բայց արի խայտարակ չլնելու համար ժամը 10-ին տարոսիկները բաժանենք ծրվենք տնելով, էլի ամոթա, լուրջ եմ ասում։ Կստացի ի՞նչ հա տարոսիկները։ Ծծովի կանֆետ։ Այ չեմ հասկանում, ես հարսանիքին բացի մեզնիչ մի հատ նորմալ մարդ չկա։ Անդո ջան, կար։ Ուղղակի իմացա, որ գեյերի հարսանիք, հա։ Հրաժարվավ, չեկա, աղբեր ջան։ Հա, կարքին բանա էլի, երկիչա պաստորեն, հալալա, հալալա։ Ովա որ։ Ոնց ովա։ Բա դու ով ես։ Այս երկիչն եմ ասում ովա, Ռաֆա։ Հա, աղբեր ես, ինքը նորմալ տղա է, ասեմ ավելին, ինքը լավ տղա է։ Արջկա։ Ինքը ավելի լավ հայ տղա է։ Հա, բայց ես կարո՞ղ եմ։ Ինքը ավելի լավ հայ պապա է։ Ուզում ես ասեմ ովա։ Ովա ասես մի ժամով։ Դիմավորեք, լավ տղա, լավ երկիչ, Արա Մարտիրոսյան։ Արա Մարտիրոսյան։ Այն ինչ դուրս է, ես փնտրել եմ, իմ կողքին է միշտ, սեր թողած ես, նախ ընտրել եմ վիշտ, ես երկուսը բաժանել եմ, գումարել ներճիշտ, չեմ դարձել, ծվել եմ երաժիշտ, հոգուս մեջ էլ տեղեմ տվել անհոգի մարդկանց, անսրտին գրկել եմ սրտաբաց, իսկ հոսերը չեմ խոսքերը, ոնց եմ անտեսել, սիրտս կույր էր քեզ, չի տեսել Շներս երկարել են մինչև լուսաբաց, քո շպիտը ես դարձրել եմ լաց, առավոտը միշտ կարոտ է, ես չկամ ամեջ վարարել եմ
ես մեջ խոցված ամեն պահը քայլ է դեպի մարդը կալբասի ցեխ ունի, ասում են կալբաս համո։ Կամ օրինակ բենզինա ներկրում, ասում են բենզին վաղո։ Մենք կարծում եմ մարդկանց նման ացականներ տալուց առաջ պետք է խորը մտածել։ Ենթադրենք մարդը դամբուլա ներկրում։ Պիտի ասենք դամբուլ Հակոբ։ Կամ ասենք անասնապահ այդ մարդը։ Ոչխարա բազմացնում, պիտի ասենք ոչխար Տիգրան, հա՞։ Արփի, ըստ այդ տրամաբանության մեր հաջորդ երգիչը պետքավոր սուպերմարկետների ցանց ունենա, որովհետև մենք նրան անվանում ենք Սուպեր Սակո։ Until I say 1, 2, 3, go. I got that elevator flow. Make you go up and down in this place. You can be my Twitter and I could be your base. Every time I see you, baby, I want you. Yes, I do. Every time I see you, baby, I want you. Yes, I do. I wanna dance with you. Dance. Because every time I see you, baby, I want you. Yes, I do. Every time I see you, baby, I want you. Yes, I do. I wanna dance with you. Dance with you, baby. Hi, ladies on the dance floor now. Shake it like a Polaroid picture. Yeah, I wanna get you. Come here now. You look like you need somebody to take your body. Do the naughty. It's all by nature. No need for the hatred. I'm just saying I don't pay for shit. I'm always VIP. You don't need no I. Whether in LA, Miami, New York, yeah, they know me. Cause I am super duper sock. I make this party rock. Put all the drinks on me. Come here and I dance with me. Every time I see you, baby, I want you. Yes, I do. Every time I see you, baby, I want you. Yes, I do. I wanna dance with you. Dance. Because every time I see you, baby, I want you. Yes, I do. Every time I see you, baby, I want you. Yes, I do. I wanna dance with you. Dance with you, baby. Dancing now. We gon' feel alright. We'll be right back.
I do. Every time I see you, baby, I want you. Yes, I do. I wanna dance, dance, dance with you. Dance, dance, dance. Because every time I see you, baby, I want you. Yes, I do. Every time I see you, baby, I want you. Yes, I do. I wanna dance, dance, dance with you. Dance, dance, dance. I got you, baby. Dancing tonight, we gon' feel alright. Yeah, thank you very much, Moscow. Uzman Harabidem, es gerezik bemin im amena sirat yerkchin. Բոլորի ծափարությունները սպիտակ ցի հայկը մենակ եմ աշխարհում առանց քեզ տնչում եմ սիրտը միայն քեզ լուր տանջվում է հոգիս արիտես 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 մենակ եմ աշխարհում առանց քեզ Տնչում եմ սիրտը միայն քեզ Լուր տանջվում է հոգիս արիտես արիտես Mr. Super Socko, suits and coupes in Morocco. While we keep a gangster, I move like a vato. I am the king, you're the queen of my castle. Give you everything if I got to. Yeah, I know you love me like French toast. Pacific coast moving in the drop ghost. You put your makeup on, I gotta drive slow. I know this life I'm living left you heart broke. Also, mind over matter, I paid them no mind. And you all that matter, I messed up, I had you. Let's meet on a Saturday, forget what they had to say. I gave you my heart like an organ donor. And all you left me with is your Chanel aroma. It's hell without you. I wish I cloned you. I'm contemplating whether if I should phone you. Es entrum en mi gena, mi gena, gena, gena. Mena, imgirgum mena, imgirgum mena, mena. Sarti sera gena, gena, mena, kohkis dulines. Sarti sera gena, gena, mena, kohkis dulines. Yeah. Then I was born, now we tour in Barcelona. Fly to Vegas, got a meeting with the owner. We can get the penthouse if you want to. I know the bullshit we've been through, make us stronger. If I get down on one knee, would you come back to me? Baby, we should talk about starting a family. Actually, we could talk about the ring size. MGM, Manny G, fight sitting ringside. Keep her all made down, she don't mess with Levi's. That's how we do when you're messing with these guys. I mean me, myself, and my girl, my stay fly. First class Versace on her eyelid. Private jet, fly to Cuba. Island. And when I mess up, I buy her diamonds. So this can't room and me gana, me gana, gana, gana. Իրենք մեր շոու բիզնեսի գեղեցիկ եւ ներդաշնակ զույգերից մեկին, ովքեր իսկական ընտանեկան տոն կդարձնեն մեր համերգը։ Մարտին Մկրտչյան, Ռիփսիմե Հակոբյան։ Հուզված եմ, որ հուզված է սիրտը, քո սիրուն ես դու հասել հենց ինքը, իրական ես ու այնքան ես լավը,
Ախ սիրուն ջան, ես տանեմ քո ցավը, երազածնես իմ հայ-այ-այ աղջիկ, ինձ հասավ կյանքս երջանիկ. Ախ երանի սերս երանի, երկու սիրտ ունենայի, որ քեզ ավելի ու ավելի, ավելի ուժեղ սիրեի. Ախ երանի սերս երանի, երկու կյանք ունենայի, այս աշխարհում սանումաս քայլը ուղական է աչքերին փայլը, մենք տիրոջը խոստացանք դու տերես, ես էլ քոնն եմ հնազանդ եմ սերս, երազացնես իմ հայ-այ-այ տղա. Շնորհակալություն դիպսիմեին ճանապարհենք։ Մի հատ ուզում տեսնել ոնց է դրամադրությունը։ Ջան ձեր ցավը տանեմ, քեֆ ենք անում։ Բոլորի ձեռքերը բարձր, մի հատ պարենք, ուրախանանք։
Ալիկ, ալիկ այնի կենտրոնում, կայն այստեղ, կենտրոնում, խոարածիքո դուրն եկավ, ա? Այն չեր, որ ինչ. Այդ ինչ կրիվ սարգեցիր այդ հարսանիքի ժամանակը, հավոր մեզ տեղ ես վրնդել ու փող է ներսել չտան։ Ռաֆո, քեզ է ազա բաշին մինի յուպքով գար հրավիր էր տանգո պարելու, դու էլ կրիվ կսարգեիր։ Արայք չաչած շուն, ինքնասիրությունդ մի կողմ դներ, են իններոր դասանցների նման պարեր, ասենք տե, սենց, այն։ Ռաֆո, բայց ինքի իմ հետ սենց չէր ուզում պարեր, ինքի մետ սենց էր ուզում պարեր, ու ես է իմ կյանքում իմ հետևից ոչ ոք չի պարե, ու ես են տեղն է, որ էլ կյանքում մեկը մատով չի կպե, մետ նորմալ պայի։ Լավ էլի, Անդուարա, իմ առանց փող մենք ոնց ենք գետալու հասնենք Հայաստան։ Մի նեղվի, ասենք խոսքի ասֆալտ կանենք, փող կաշխատենք, գետանք, ինչ։ Արա, դու ասֆալտ անես, ախր քյալացի կբռնենք, փռենք ես ասֆալտին։ Ասե։ Չէ։ Հա, լավ։ Այդ բիզնեսը իրան ձեռնա։ Հասկացա ես քանից հետո։ Լիշկան ախր քյալացի, Ռաֆո։ Հա, լավ, խոսքի շինարարություն կանենք, լավ, միշտ։ Դու շինարարություն, հա։ Հա, ինչ։ Հա, որ եկանք ես ռուսերեն հարցրեցին, ասին, ինչ կա, չկա, ինչ ես պատասխանում։ Հա, կասեն, սյո նարմալնի, ձենգի նարմալնի, չեսի նարմալնի, դարոգը նարմալնի, շեֆը նարմալնի։ Արա, այդ նի նարմալնի։ Այդ ռուսերեն չի, այդ գաստայ բարդերենա։ Հա, լավ, կգնանք փողոցները կավլենք, մի ձև փող կաշխատենք, կգնանք տուն։ Արա, տափակ շուն։ Փողոցները կավլենք։ Հայց։ Դու փողոցներն ավլես, կգնես ավտոյի տակ, ֆուրերը ենքան վրևը կանցնենք, դառնաս տափակ, արա։ Նարդիով կթաղենք։ Ես գիտեմ ինչ ա պետք անել, որ ստեղից լավ փողով գնաս տուն։ Ինչ։ Ասա կենտրոնանանք, ասա։ Ռուսաստանում եթե ուզում ես լավ փող աշխատես, հա, պետք է մի հատ լավ հայ թալանես։ Ռաֆո, ոնց լավ հայ, խոսքի ու՞մ։ Անդո ջան, ես ճշտել եմ։ Հա։ Աշոտ Ղազարյանն է։ Այստեղ մկատի վրա մի հատ կաֆե ունի, Հայրանը կթալանենք։ Ռաֆո, բայց ոնց են գասնելու մկանդա, պեր, մկանդա, մկատա, ինչ է։ Անդո ջան, ես տեղ մի հատ լավ աղբեր ունեմ, այլ ասել աղբեր ընկեր, հենց զանգեմ, տուջը կգա։ Չեմ հավատում զանգի։ Էսա զանգը։ Ալո, Էդգար ջան, բարև, Ռաֆոնա, ոնց ինչ Ռաֆո։ Բրադ Երանոսյան, ոնց Երանոսյան, բա։ Ապեր, են Անդո Ռաֆո եմը չի Ռաֆոն, չէ ենգեր ենք կաչալ գեշը չէ, բոյով սիրունը, հա, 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 հիմացար, ոնց ես աղպերս, լավ, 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 աղպերս մենք հիմա այս Կրեմլի դալիճում ենք, կարաս գազ մեզ տեղից տանես մի հատ տեղ, հա, Անդո ետեմ, հա, Եղավ, սպասում ենք։ Մի խոսքով դիմավորենք, սիրված երգիչ Էդգար։ Էդգար։ Давайте повеселимся. Выше ручки. Ты там, я здесь, но всегда с тобою. Ты, только ты.
Спасибо! Хорошего вам вечера, друзья. Արփի Այո Կարծում եմ հայկանայք շատ փոփոխական են Օրինակ հաջորդ մասնակից առաջին հայացքից նրբության, կանացիության, քնքշության, համեստության մարմնավորում է Բայց պետք եղած տեղը ինձ ռազմահայրենս իրական երկերա երկում որ փշակաղվում ես Արմեն մի մոռացիր որ մենք հաղթանակած ազգի զինվոր հայուհիներ ենք եւ ինչպես մեր հաջորդ երկչուհին է երկում հայ ենք հայել կմնանք ուժով հավատքով կանք եւ պիտի շատանանք Ձեր բուրըն ծափարությունները, սիրված երկչուհի, Սիրվա Հակոբյան!
պատրաստ է, որ Հայաստանի ամեն մի քաղաք առանձնանում է իր պատմությամբ եւ հերոսներով։ Այո, օրինակ Գյումրին չեմպիոնների եւ տաղանդավորների թվով երևի թե ամենաբարձր հորիզոնականում է։ Այո։ Այո, տեղին են ծափարությունները։ Բայց երևի թե ոչ արփի, այլ հաստատ։ Ասեմ ավելին, մեր հաջորդ մասնակիցն էլ հասակով է մեր շոու բիզնեսի ամենաբարձր հորիզոնականում։ Ամենահայկական, ամենաուրախ, ամենատաշի շոուի բեմում է ամենաարամեն։ Արամե։ Որ տալիս է հանճարներ, Վարպետները կառուցում են տաճարներ, Ապրում են այր հոգսերով, հույսերով, Դա Գյումրին է աղոհացով ու մորով, Ապրում են այր հոգսերով, հույսերով, Դա Գյումրին է աղոհացով ու մորով, Ախ քո սիրտով Ես զանգեցի ուր որ պետքա, իրան ասեցին ու վստա կարող եմ ասել, հենց հիմա դուրս կգա բեմ արդակ։ Այո, նա ստիպված է դուրս գալ բեմ արդակ, այլ տարբերակ չունի։ Հայտարարի, չէ, այլ տարբերակ չկա։ Սիչայցը, Ռազմիկ Ամյան։ Ռազմիկ Ամյան։
աշխարն ես իմ արևտակ, համ իմ կյանքը, համ կյանքից էլ տակ, ախ ինչ լավ են նկատելը, սիրտս քո սրտին գտնելը, որ ապրեն ամբողջ սիրո մի կյանք։ Մեր սիրով մենք կհասնենք լուսնի, իմ արև մերն եմ ես քո լույսի, դու իմ սերն ես իմ աղջիկը, իմ սրտի սիրած ծաղիկը, որ երգեմ իմ սերը քո մասի, քոնն է իմ սիրող սրտի ող սերը, քո սիրո շրջով ապրում է սիրտն ու իմ հոգի, թող այսօր վառվեն բոլոր լույսերը, ու լինեն երգերը սեր իմ քո մասի, քոնն է իմ սիրող սրտի ող սերը, տեսնելիս երանի եմ ինքս ինձ տալիս, որ ունեմ հենց քո աչկերը, ինձ հասնող սիրո խոսքերը, ու հիմա իմ սիրտն եմ քեզ տալիս, քոնն է իմ սիրող սրտի ող սերը, քո սիրո շնչով հետաքրքիր է, չէ՞ արդի, մեր ֆուտբոլիստները 11 հոգով չեն կարողանում ստադիոն լցնել, իսկ հաջորդ մասնակիցով դուրս կգայիս բեմի արտակ, մենակով լցնում է ողջ ստադիոնը։ Մենչ, կարող է Լեոնել Մեսին էլ երգելու այսօր։ Ձեր բուրըն ծափարությունները, Թաթա Սիմոնյան! Աշխարում առանց քեզ ոչինչ չկա, ոչ մի գարուն առանց քեզ աշխարջի գա,
չի ծաղկելու ոչ մի ծաղիկ ինձ համար, քանի քեզանից մի լուր չկա։ Այս աշխարհում առանց քեզ ոչինչ չկա, ոչ մի գարուն առանց քեզ աշխար չի գա։ Չի ծաղկելու ոչ մի ծաղիկ ինձ համար, քանի քեզանից մի լուր չկա։ Գիշերու ցերեկ չկա, արևու լուսին չկա, առանց քեզ աշխարհը անապատ է, ոչինչ, ոչինչ չկա, ոչինչ, ոչինչ չկա։ Կյանքս ոնց եմ կարոտել ես քեզ, չեմ կարող ասել, չեմ կարող ասել, ինչքան փորձել եմ ապրել առանց քեզ, չեմ կարող ասել, չեմ կարող ասել։ Սակայն ինձ չի ջերմացնում, շոգ համար է, բայց ես մրսում եմ, մրսում։ Գիտեմ դու էլ ինձ նման կարոտել ես, ինձ նման լրում ես ու թաղցում։ Տաք հարև է, սակայն ինձ չի ջերմացնում, շոգ համար է, բայց ես մրսում եմ, մրսում։ Գիտեմ դու էլ ինձ նման կարոտել ես, ինձ նման լրում ես ու թաղցում։ Հիշում ես ու մտածում, լալիս ես մուսիցատում, բայց իմացիր, որ աշխարում ես մենակ ես, մենակ ես, կեզ եմ սիրում ես, մենակ ես, կեզ եմ սիրում։ Կյանքս ոնց եմ կարոտել ես կեզ, չեմ կարող ասել, չեմ կարող ասել, ինչքան փորձել եմ ապրել առանց կեզ, չեմ կարող ասել, չեմ կարող ասել։ Կյանքս ոնց եմ կարոտել ես քեզ, չեմ կարող ասել, չեմ կարող ասել, ինչքան փորձել եմ ապրել առանց քեզ, չեմ կարող ասել, չեմ կարող ասել։ Ոնց եք ձեզ զգում իմ սիրելի, ես ձեզ շատ շատ կարոտել եի, ուրախ եմ այսօրվա հանդիպման համար։ Չեմ կարող ասել, չեմ կարող ասել, չեմ կարող ասել, չեմ կարող ասել, ինչքան փորձել եմ ապրել առանց քեզ, չեմ կարող ասել, չեմ կարող ասել։ Կյանքս ոնց եմ կարոտել ես քեզ, չեմ կարող ասել, չեմ կարող ասել, ինչքան փորձել եմ ապրել առանց քեզ, չեմ կարող ասել, չեմ կարող ասել։ Oh,
լիներ, վերևում ինձ լավ եք լսում, հիմա ես ես, շատ եմ, ես ես հարցում եմ ինչ ենք անում, դուք բոլորդ մի ասի պատասխանում եք, քեփ ենք անում, լա, ասինք, ինչ ենք անում, իսկ այս պահին ես ուզում եմ բեմ արտակ հրավիրել այն մարդկանց, ովքեր կազմակերպել էին այս միջոցառումը։ Եվ այսպես, Եվրամյուզիկ ընկերության տնորեն Քրիստինա Արությունյան և գլխավոր պրոդյուսեր Տարոն Պողոսյան, ձեր բարձր ծափարությունների ներքո, գնացիք։ Բարի երեկո, արգելի հանդիսատես, շնորհակալություն։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնեմ ձեզ առաջինը, որ ես 5 տարի ամեր հետ եք։ Ուզում եմ երևի ինչ-որ բաներ կա, որ այնքան լավ չեն կարել այս 5 տարվա ընթացքում, մյուս 5 տարին ավելի լավ ալինելու, չէ՞ Արմեն։ Այո, մյուս 40 տարի։ Սո պրոդյուսեր այս ամբողջ պրոյեկտի 5 տարի մեր հետ։ Ուզում շնորհակալություն հայտնեմ բոլոր նրանց, ովքեր մեզ օգտում են։ Հովանավորներին, իմ լավ ընկերոջը Արտուր Վարժապետյան, Group-ն Campaign Leading։ Շնորհակալություն։ Եկեք բարձր ծափարենք։ Արմենիա հերոստանգերությանը, ի դեմս Արտուր Ջանիբեկյան եւ Արմեն Պետրոսյան, որտեղ ունեն ռադիոստանցիա Վաստոկ FM եւ ամենակարևոր իմ լավ ընկերոջը Կարեն Խաչատրյան, գրուպը Կամպանի Պրինց, իրանց բոլորին շատ շնորհակալություն, որոնք այս 5 տարին մեզ մեր կողքին են։ Շատ շնորհակալություն։ Добрый вечер, Кремль. Добрый вечер, дорогие друзья. Как вас много. 5700 зрителей. Мы очень рады. Спасибо вам, дорогие наши. Я также присоединяюсь к благодарностям ко всем нашим партнерам, спонсорам. Ну и, конечно, самая большая благодарность – это вам, дорогие наши. Вы на протяжении всех этих 5 лет ходите на наши концерты, на Таши Шоу. Да, нам 5 лет вместе с вами. Это наш общий праздник. Мы вас очень любим. Балкон! Спасибо! Спасибо. До новых встреч в следующем году. Իմիջայլոց ես ասեմ, որ մեր համերգը դեռ չի ավարտվել Քրիստինա եւ Տարոն։ Ես առաջարկում եմ մեկ անգամ եւս շատ բարձր ծափարենք այս մարդկանց, որովհետեւ այս ամենալեն 5 տարի դա իրոք հերոսություն է։ Իսկ մեկ արի գնանք բեմից, որովհետեւ լուրջ բաներ է կատարվելու։ Մեկ անգամ եւս ձեր ծափարությունների ներքո Տարոն Պողոսյան, Քրիստինա Արությունյան։ Անդուարի Եսա Ղազանի սրճանը, ինչ արժեքավոր բան տեն մեզ վերցրու անդո։ Բրավո, բայց սիրտս կա խաբեր, կարողա չթալանենք։ Անդո, սիրտդ կախա կմտնենք մի հատ սրտի վիագրա կառնենք ապտեկայից։ Բրավո, այդ ինձ հումոր որ անում ես, հե դու։ Այդ միշտ հիշի հումորի ուսուցիչը մեր Աշոտ Ղազարյանն է։ Ապրես։ Էդի միշտ հիշի, հա։ Իսկ ուսուցիչ պետք է անել, պետք է ուսուցիչից վերցնել։ Դրա համար ինչ արժեքավոր բան տեն մեզ վերցրու անդո։ Դե վեկալ, այս դինամիկները բանը վեկալ։ Ես դաշտամուր արի վեկալ։ Ռաֆո անդո։ Ես քեզ գիշերով ի՞նչ եք անում իմ կաֆեում։ Ղազարյան ջան, ոչ, Ռաֆո ասում է չմտնենք էլի բանանենք, սա Ռաֆոն է, Ղազարյան ջան պապայարը։ Ես կարող եք ճանանում եք։ Չէ, Ղազարյան ջան, Ղազարյան մենք ես ճանանենք, ոսկե։ Պապայարը սա ինքը ասեց, արի գնանք, ես էլ ասեցի, արի գնանք, ես արի եկա։ Ես քեզ բանեմ ասեց, քեզ ասեմ արի գնանք Ղազարյան տանենք, ինքը գիտեմ, հա։ Ասեց արի գնանք, ես էլ ասեցի։ Մանկերս ասում, սուտ ասում եմ, դες բան չկա, ցավը տանեմ։ Բայց դու կանարմար չես գում, հա։
Ասես. Անարմար չեք զգում, դու գետինը չեք մտնում, ցավս այն չէ, որ ինձ եք թալանում, ցավս այն է, որ հայը հային է թալանում, բա դու գետինը չեք մտնում. Ուրեմն դուք մի Պրունսկի նմանալ եք, իրար հասնեք, իրար օգնեք, իրար այդ մեջք-մեջքի տակ, հատկապես օտար հողի վրա. Անարմար չեք զգում, դուք պետք է մի Պրունսկ լեք, արա, հա հիմա մատերիս վրա ցույց տամ. Այս փոքր մատը մեր փոքր երեխեքն են, մենք պետք է իրանց նկատմամբ շատ ուշադիր լինենք, սովորացնենք, կրթենք, դաստիարակենք, սովորացնենք, որովհետև վաղը իրանք մեր պայծառ ու լուսավոր ապագան են լինել. Այս մատնե մատը մեր ջահելներն են, որտե ամուսնանան, ընտանիք կազմեն, ամուր ընտանիք, չէ՞ որ ամուր ընտանիքը ամուր պետության հիմքը դա։ Այս մատը, դե այս մատի մասին ինչ ասեմ, այս մատից ամեն ազգել ունի։ Այս մատը, այս մատը մեր առաջնորդներն են, իրանք պետք է մեզ ճիշտ ճանապարհ ցույց տան, ու իրանց իմացությամբ անենց անեն, որ մեր երկիրը էլ ավելի զորանա, ավելի լավ դառնա, այն ժամանակ բոլորը մեզ մատով կցույց տան, ու այդ ժամանակ մենք այսենց կլենք։ Ես ինչ վերաբերում եմ Տաշի Շոհեն, ինքը այս իմ հինգ մատերի նման արդեն 5 տարի է ամեն անգամ Բրունսկի պես բոլորի հավաքումը, ու այսօր իրա 5 համյակն է։ Եկեք միա շնորհակալություն հայտնենք ու շնորհավորենք Տաշի Շոհեի ղեկավարների կազմակերպիչներին այս գեղեցիկ երեկոյի համար, և թող այս ավանդույթը ամեն տարի հավաքվելու այստեղ թող երբեք չդադարի, և վերջապես ես ուզում եմ այստեղ մեր արդեք հարիվա հրավիրել Կարապետյաններին, որոնք իրանց գեղեցիկ, հայկական սիրուն երաժշտությամբ էլ կամփոփեն մեր երեկոն։ Շնորհավոր ծնունդդ, Տաշի Շոու։